Aviațian այն ոլորտներից է, որտեղ ամենից առաջ պահանջվում է լրջագույն մոտեցում մասնագիտությանը, բացարձակ առողջություն, սուր տեսողություն, լսողություն, արագ կողմնորոշվելու և հավասարակշռված գործելու հմտություններ. Այս որակները և մի շարք այլ չափանիշներ ներառված են այն ցանկում, որոնց պետք է բավարարի երկնային ճախտանքի ձգտող յուրաքանչյուրը. Պահանջները հատկապես խիստ են, երբ խոսքը ռազմական ավիացիայի մասին է, չէ՞ որ նրանց է վստահվում երկրի օթային սահմանի պաշտպանությունը։ 5-րդ թուրը չսկսել արդեն, երկնքի միջավայրը բավականին հարազատ է մեզ, մասնագիտությունից ելնելով, քանի որ կյանքի որոշ մասը արդեն երկնքում ենք անցկացնում, ամեն թռիչք իր հյուրային կողմին ունի։ Ասում են, թե ռազմական օդաչու դառնում են միայն ընտրյալները, ինչպես իրենք օդաչուներն են սիրում կատակել, միայն իրենց է տրվում բարձրից խաղաղություն պարտադրելու հնարավորությունը։ Նարեկը Մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարանի 3-րդ կուրսի կուրսանտ է, ինչպիսին էին առաջին թռիչքի զգացողությունները։ Զգացողությունները աննկարագրելի էին։ Սկզբից թռնելուց լարված ենք լինում միշտ, բայց հետո առաջինից հետո արդեն ավելի լավ ենք տրամադրվում ու հաճույքով ենք թողում, էլի։ Ինքնաթիռի օդաչու է դառնալու Նարեկը, շուտով կսկսվեն թռիչքային պրակտիկաները, առայժմ անհրաժեշտ է անցնել համապատասխան պատրաստություն։ Ծառայության պետ Արտակ Հակոբյանն անձամբ է ղեկավարում ապագա օդաչուների թռիչքների պատրաստության այս փուլը։ Հոգեբանական տեսանկյունից իրանք արդեն 2-3 տարին է թռնում են, արդեն պատրաստված են, հույսում եմ դուք տեսակ զգացիք բոլորդ ամիջական, պատրաստ են ամեն կարգի խնդիրների։ Առհասարակ զինված ուժերի ավիացիոն ստորաբաժանումների զինծառայողների համար խիստ կարևոր են պարաշուտային թռիչքների անցկացումն ու անհրաժեշտության դեպքում պարաշուտից օգտվելու կարգին ու կանոններին տիրապետելը։ Որոնողաֆրիկարական և պարաշուտադեսանտային ծառայությունը նախատեսված է ավիացիայի թռիչքների որոնողաֆրիկարական ապահովման համար թռիչքային անձնակազմի ֆրիկարական խմբերի և հատուկ խմբերի պատրաստության համար, ինչպես նաև թռիչքային անձնակազմի օդում և գետնի վրա վթարային իրավիճակներով օդանավը լքելու գործողությունները սովորեցնելու համար։ Պարաշուտային թռիչքներին նախորդող օրերին անձնակազմը նախ բուժզննում է անցնում։ Առողջական վիճակի մասին բժշկի դրական եզրակացությունից հետո թույլատրվում է մասնակցել նախաթռիչքային պարապմունքներին։ Ստուգարքներ են հանձնում իրենց պատրաստությունից և լավ արդյունքների դեպքում կատարվում է պարաշուտային թռիչք։ Անցկացվում են ինչպես տեսական, այնպես էլ գործնական պատրաստության պարապմունքներ։ Ծառայության հրահանգիչների ղեկավարությամբ զորամասի պարաշուտային ավանում անցկացվում է վերգետնյա պատրաստություն, որի ընթացքում հնարավորինս իրականին մոտեցված պայմաններում անձնակազմը յուրացնում է թռիչքի ժամանակ իր գործողությունների հաջորդականությունը։ Թռիչքային անձնակազմի յուրաքանչյուր անդամ հրահանգչի վերահսկողությամբ անձամբ է նախապատրաստում իր պարաշուտը։ Պարաշուտի հավաքման գործընթացը ճիշտ կազմակերպելը պայմանավորված է թռիչքի ժամանակ հոգեբանական արգելքները հեշտ հաղթարելու համար։ Ամեն կուրսանտ հավաքելով իր անձնական պարաշուտը համոզվում է նրա անվտանգության մեջ։ Օրը երուն աշխատանքային է, նախապատրաստությունը գերուշադրություն է պահանջում և թվում է, թե մթնոլորտը պետք է որ փոքրինչ լարված լինի, բայց ավիացիան բացառիկ է նաև այս առումով, թեթև էմոցիաներ, թեթև թռիչք ու ազատության վայելքը երաշխավոր։Посадки. Эсэльмейно. Прикажи, вот это сейчас мои. Այս զգացողություններն Ալեքսանդրը վայելելու երջանկություն է ունեցել դեռ վաղ մանկության տարիներից։ Օդաչուի մասնագիտության ողջ վայելչությունն Ալեքսանդրը տեսնում էր հոր կերպարում։ Ավաղ 2014 թվականի նոյեմբերի 12-ին Ղարաբաղ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածի օդային տարածքում ուսումնավարժական թռիչքի ժամանակ ադրբեջանական զինված ուժերի կողմից հրադադարի ռեժիմի խախտման արդյունքում խոցվեց
ռազմաօդային ուժերի Մի-24 ուղղաթիռը, որի հրամանատարը Ալեքսանդրի հայրն էր, մայոր Սերգեյ Սահակյանը։ Որս դեպքից հետո արդեն որոշումը հստակ դարավ, ձգտել եմ հասնել նրան, որ նույն մասնագիտությամբ շարունակեմ, բայց դե ուղղաթիռ չստացվեց, որսի դառնամ ինքնաթիռին։ Ու հիմա 3-րդ կուրսի կուրսանտ եմ ու պրակտիկ վարժություններ ենք անցել։ Պարաշուտային թռիչքից հետո գնալու ենք անցնենք ինքնաթիռի պրակտիկ ուսումնասիրում, թռիչքներ, հետո արդեն շարունակենք նույն գծով։ Չնայած բազմամյա փորձառությանը, երկնի կապույտում հայտնվելը ամեն անգամ աննախադեպ հաճույք է նաև հրահանգիչների համար։ Ծառայության ավագ հրահանգիչ Լարիսա Սարգսյանը դեռ դպրոցական տարիներից է զբաղվում պարաշուտային սպորտով։ Առաջինը եղել է 87 թվին, ապրիլի 1-ին։ Առաջին թռիչքից հետո ասացել կյանքում ստե չեմ գա։ Բայց միջև հիմա թռնում եմ։ Հիմա արդեն սովորական աշխատանք։ Բայց ազատություն, հանգստություն, վայելք, լիցքավորում, բայց… Հետո պարաշուտը առիթ հանդիսացավ, որպեսի հանդիպի իր կյանքի ուղեկցին։ Տարիներ անց, երբ զինված ուժերի համապատասխան ստորաբաժանումը հրահանգիչների կարիք ուներ, ամուսինները համալրեցին զինված ուժերի շարքերը։ Այն ժամանակ դոսավ գոյություն էր, գալիս էին դպրոցներից, հավաքում էին, որ տենց տեղ կա, թռնում են, կարակոթաչու դառնակ պարաշուտիստ, մենք էլ որոշեցինք դառնանք պարաշուտիստ։ Փորձենք ուղղակի, հետո մնացինք, դարավ մեր կյանքը, մեր աշխատանքը։ Փորձություններով, բայց աննկարագրելի զգացողություններով լի ճանապարհ են անցնում ռազմաավիացիոն համալսարանի կուրսանտները, անխոնջ ծառայությամբ սպասելով այն օրվան, երբ հնարավորություն կընձեռվի անձամբ նվաճելու իրենց բաժին կապույտը, մինչև որ նրանց կվստահվի հայրենի երկրի օդային սահմանների պաշտպանությունը։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Ռուբեն Մնացականյան, Սիփան Գյուլունյան, Զինուշ